Ողջույն, հարգելի ֆուտբոլասերներ, դուք դիտում եք ֆուտբոլի հերթական տեսանյութը։ Այսօրվա մեր թեման 4 մարզիչների մասին է լինելու։ 4 մարզիչներ, ում ապագան մշուշոտ է կամ միգուցե նրանք շատ շուտով հեռանան իրենց բաղացրած պաշտոններից։ Տեսնենք թե ովքեր են այս 4 ինչ որ առումով անհաջողակները եւ սկսենք։ Առաջին մարզիչը, ում մասին մենք ուզում ենք խոսել, բնականաբար Էրիկ Տեն Հագն է։ Կարմիր սատանաները, ինչպես Դանթե Ալիգիերիի աստվածային կատակերգության մեջ, որտեղ նկարագրվում է դժողքը, քավարանը եւ դրախտը, այդ շրջանները, որոնց միջով անցնում է տարապյալը, Սեր Ալեքս Ֆերգյուսոնի հեռանալուց հետո, կարծես կարմիր սատանան գտնվում է դեռևս դժողքի շրջանների մեջ, 9 շրջանների մեջ ու վերջը չի երևում։ Սեր Ալեքս Ֆերգյուսոնի հեռանալուց հետո, կարծում եմ, ոչ մի մարզիչ, ով նշանակվել է Մանչեսթեր Յունայթեդի գլխավոր մարզչի պաշտոնում, չի կարողացել լիարժեք արդարացնել բոլորի սպասելիքները։ Ամենամեծ տահություն ստացած մարզիչը այդ Սեր Ալեքս Ֆերգյուսոնից հետո եկող մարզիչների շարքում կարծում եմ հենց Էրիկ Տեն Հագն է, ով ներկայումս գտնվում է այդ պաշտոնում, բայց նրա աթոռը ակներև երերում է։ Տեն Հագը կոչված էր Մանչեսթեր Յունայթեդ, որպեսզի ինչ որ առումով խաղա այն գեղեցիկ, այն դիտարժան, այն թիմային ֆուտբոլը, այն տոտալ ֆուտբոլը, որը խաղում էր Էրիկ Տեն Հագի Այաքսը։ Արի ու տես, որ հոլանդացի մարզիչը ձախողում է նույնիսկ այս Նա ստանալով այդպիսի մեծ վստահություն ղեկավարության կողմից, նա ստանալով այդպիսի մեծ ժամանակ աշխատելու համար եւ այս ամենին գումարած այնպիսի ռեկորդային գումարներ, որ նա է ծախսում տրանսֆերների վրա, միանշանակ սա ձախողում է։ Էրիկ Տեն Հագը կորցրել է կառավարումը թիմի հանդեպ, այդպիսի տպավորություն է համենայն դեպս ինձ մոտ, եւ թիմը բաժանվել է 2 մասի. ֆուտբոլիստներ, ովքեր բողոքում են գերծանրաբեռնված մարզումներից, եւ ֆուտբոլիստներ, որոնք ոչ թե պաշտպանում են Էրիկ Տեն Հագին, այլ պարզապես գտնում են, որ նրա տակտիկական լուծումները ու խնդիրների լուծման բանալիները անտեղի են եւ ապարդյուն են։ Այդ իսկ պատճառով Էրիկ Տեն Հագը ընդհանրապես կապը կորցրել է թիմի հետ։ Արդեն այդ բողոքները այնքան աղմկոտ են դարձել եւ հանդերձարանում այնպիսի քաոսային վիճակ է, որ այդ բողոքները լսելի են դառնում մամուլում։ Վարանն է բողոքում, Կազեմիրոն է որոշ բողոքներ հայտնում։ Իսկ երբ քո առաջատար եւ թոփ ֆուտբոլիստները սկսում են բողոքել, բնականաբար քո գործերը ավելի են բարդանում։ Այս ամենին գումարում ենք նաեւ այն փաստը, որ Պրեմիեր Լիգայում Մանչեսթեր Յունայթեդի գործերը այդքան էլ մեղմ ասած հաջող չեն ընթանում, նաեւ գումարում ենք Չեմպիոնների Լիգայում ձախողումները ու հասկանում ենք, թե ինչու Էրիկ Տեն Հագը շատ շուտով հնարավոր է լեքի իր զբաղեցրած պաշտոնը։ Մանչեսթեր Յունայթեդը շատ հավանական է, որ չհայտնվի պլեյոֆում, ու սա ֆինանսական կորուստներ են, բողոքներ են երկրպագուների կողմից, ու Էրիկ Տեն Հագը հնարավոր է այս ձմեռը անցկացնի ընտանիքի հետ տանը հեռուստացույցով ֆուտբոլ դիտելիս։ Հաջորդ մարզիչը, ում անդրադառնում ենք, բնականաբար կապ ունի Փարիս Սեն-Ժերմենի հետ։ Այսինքն հերթական մարզիչը, ով զբաղեցնում է Փարիս Սեն-Ժերմենի գլխավոր մարզչի պաշտոնը, Լուիս Էնրիկեն, ով կոչված է ինչպես Տեն Հագը Մանչեսթեր Յունայթեդում, այնպես էլ իսպանացի մարզիչը Փարիս Սեն-Ժերմենում, որպեսզի խաղար թիմային ֆուտբոլ, տոտալ ֆուտբոլ, բայց արի ու տես, սպասելիքները կարծես թե չեն արդարանում։ Միգուցե ավելի շատ ժամանակ է նրան պետք, որպեսզի նա ներդնի այդ ինչ որ առումով տիկի-տակա ֆուտբոլը փարիզյան ակումբում, բայց այնուամենայնիվ Փարիս Սեն-Ժերմենը ծախսե
սկսեց միլիոններ կրկին ու կրկին, նրանք ազատվեցին աստղային ֆուտբոլիստներից, թոփ ֆուտբոլիստներից, պահելով բնականաբար դեռևս Մբապեին ու մի քանի այլ ֆուտբոլիստների ձեռք բերեցին, բայց այնպիսի ֆուտբոլիստների, ովքեր միանշանակ կարող են խաղալ թիմային ֆուտբոլ, չկա արդյունք։ Ու գլխավոր ցուցիչը Փարիզյան ակումբում ոչ թե Ֆրանսիայի առաջնությունն է, այլ Եվրոպայում հանդես գալը։ Չեմպիոնների լիգայում նրանք իհարկե հայտնվել են մահվան խմբում, բայց Փարիզյան ակումբը ունենալով այն ռեսուրսները, որ նրանք ունեն, պետք է առնվազն այս պահին արդեն, եթե լուծած չլինեին, բայց շատ մոտ պետք է լինեին արդեն play-off pool-ի ուղեգրին։ Հնարավոր է նաև, որ ձախողեն ու դուրս մնան խմբային փուլից, ու սա կլինի կատաստրոֆիկ վատ արդյունք, իսկ Նասեր Էլ-Հալեյֆին, համոզված եմ, համբերատար չի նայելու այդ ամենին, միգուցե որոշակի գործողություններ ձեռնարկի ու Լուիս Էնրիկեին ասի շնորհակալություն, ձեզ մոտ նույնպես չստացվեց հաջողություն հաջորդը։ Այո, նրանք թոփ ակումբ են, բայց արդյոք նրանք կարողանում են արդարացնել այդ կոչումը։ Այս ամենին պետք է գումարեմ նաև, որ Լուիս Էնրիկեն չի փորձում տակտիկական նոր փորձարկումներ կատարել։ Նա սիրում է մի տակտիկական պլանով խաղալ և չի փորձում այդ ամենից մի փոքր շեղվել, մի փոքր այլ բաներ փորձել։ Կարող է խնդիրներ ունենալ Մբապեի հետ, նա կարող է բողոքել նրանից, նա կարող է թիմի մեջ չստեղծել ընդհանրապես մեկ ընտանիքի, մեկ թիմի գաղափարը, ու այստեղից կգան մյուս խնդիրները։ Գրեք ձեր կարծիքը այս հարցի շուրջ նույնպես, արդյոք Փարիս Սեն-Ժերմենը պետք է հրաժեշտ տա Լուիս Էնրիկեին, թե ոչ, իսկ մենք գնացինք դեպի հաջորդ մարզիչը։ Հաջորդ մարզիչը, ում անդրադառնում ենք, Խավին է։ Այո, գիտեմ, հիմա բոլորդ կբողոքեք, կասեք, ոնց, Խավին ով պետք է հանի, Խավին ինչ արել, որ մի հատ էլ հանենք։ Բայց ինչի՞ մար։ Այո, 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 ես համաձայն եմ ձեզ հետ, բայց եկեք մի փոքր մոտիկից դիտարկենք այն ամենը, ինչ կատարվում է ներկայումս Բարսելոնայում, ու հասկանանք, միգուցե որոշակի առումով կա դրդապաճառ, կարող է ստեղծվել այդպիսի դրդապաճառ, թե ոչ, կարող է ամպերը կուտակվեն Խավի գլխին, թե ոչ։ Իսպանացի մարզիչ, ով եկավ Բարսելոնա, եկավ տուն, որտեղ նրան շատ էին սպասում և նա պետք է փրկեր թիմին։ Նախնական հատվածը տպավորիչ էր, ամեն ինչ կարծես գնում էր, ինչպես ասում են, սահուն կարագի պես, բայց վերջին շրջանում, հատկապես վնասվածքների առկայության պարագայում, նա բազում խնդիրների առաջ կանգնեց ու Ֆրենկի Դե Յոնգի բացակայության դեպքում երևաց, թե ինչքան են նրա խաղը կախված հենց այս հրաշք ֆուտբոլիստից։ Այս ամենին գումարվեց նաև այն, որ Պեդրին դեռ այն Պեդրին չէ, Գավին 9 ամսով հեռացավ ֆուտբոլից, վնասված կստացավ անիմաստ խաղում, սա նույնպես մեծ խնդիր է Բարսելոնայի համար, ու այս ամենը սենց գումարվեց իրար, ու միջին գոտում այնպիսի մի բաց, մի անդունդ առաջացավ, որ Բարսելոնայի խաղը, որտեղ միշտ գլխավոր շեշտն է եղել, ակներև դարձրեց, որ նրանք ունեն խնդիրներ։ Դժվարությունը Խավի համար երևաց հատկապես միջին ու ցածր մակարդակ ունեցող ակումբների հետ, որտեղ նրանք պարզապես չգիտեին ինչպես բացել թույլ թիմի պաշտպանությունը։ Այդ իսկ պատճառով վերջին խաղերը այդքան էլ տպավորիչ չէին, ու զգացվում է, թե ինչպես նրանք կորցրել են կապը Լևանդովսկու հետ, ով համոզված եմ շատ ու շատ ավելին կարող է տրամադրել ու անել թիմի համար, քան նա անում է ներկայումս։ Այո, Խավի շուրջ դեռևս այդպիսի շշուկներ չեն պտտվում, բայց համոզված եմ այն երկարաժամկետ, որ ասում էին, «Ա, դե Խավին ծյո, երկար տարիներով մնալու է Բարսելոնայում ու վերջ», կարծում եմ այդքան էլ համբերատար չեն լինի, եթե արդյունքները չբավարարեն։ Գրեք ձեր կարծիքը, արդյոք Խավին ճիշտ ուղու վրա է և ինչքան երկար նա կարող է մնալ Բարսելոնայում գլխավոր մարզչի պաշտոնում։ Անցնենք վերջին մարզչին, ում մասին բնականաբար պետք է խոսեինք, իտալացի մարզիչ Ստեֆանո Պիոլի։ Մի մարզիչ, ով այս վերջին 3-3.5 տարիների ընթացքում շատ հաճախ, գոնե տարին 2 անգամ ունենում է անկումային շրջան, և այդ անկումային շրջանում նա այնքան փորձարկումներ է կատարում, որ վերջապես ինչ-որ մի հրաշքով նրանք կարողանում են այդ անդունդի եզրին մոտեցած պահին վերհառնել ու բարձանան դեպի վեր։ Վերջին
վերջին շրջանում Միլանը հայտարարակ վատ արդյունքներ դրսևորեց, որովհետև նրանք ունեցան բազում վնասվածքներ, այս ամենը պետք է ինչ-որ մի կերպ անդրադառնար թիմի վրա բնականաբար։ Բազում Միլանի երկրպագուներ համոզված եմ ինձ հետ համաձայն են, որ Ստեֆանո Պիոլին պետք է լքի Միլանը։ Հնարավորությունների մաքսիմումին է հասել եւ չի կարող էլ ավելի կատարելագործել այս թիմը։ Կարծում եմ այլևս տակտիկական լուծումներ էլ նրա համար եւ նրա գլխում չեն մնացել, որպեսզի Միլանը խորցի այս տուրբուլենտ գոտուց դուրս գա։ Նրանք հիմա այն վիճակում են, թե վնասվածքների առումով, թե արձակման գծում անատամության առումով, որ վստահել են 15-ամյա, 15-ամյա, դուք սխալ չլսեցիք, երիտասարդ կամ կարելի ասել պատանի հարցակվողին։ Այո, Կամարդան շատ լավ մեծ միգուցե ապագա ունի, նա հոյակապ արդյունքներ ունի իր հասակակիցների հետ խաղալիս, բայց արդյոք նա պատրաստ է եւ չի վատ առումով անդրադառնա իր վրա այս բեռը, երբ նրա ուսերին դնեն։ Այդա չգիտեմ։ Միլանը ներկայումս Իտալիայի առաջնությունում դեռևս գտնվում է երրորդ հորիզոնականում, բայց այդ երրորդ հորիզոնականի համար պայքարը այնքան թեժ է, որ հաստատ նրանց համար դա ապահովված չի, այսպես ասենք։ Իսկ ինչ վերաբերվում է Չեմպիոնների լիգայում նրանց մրցելույթներին, ապա սա եւս մեկ ցուցիչ է, թե ինչու պետք է Պիոլին հեռանա։ Միլանի պես լեգենդար ակումբը, հատկապես Եվրո արենայում, միշտ հոյակապ մրցելույթներ է ունեցել, բայց այս մրցաշրջանում հենց առաջին երկու խաղում նրանք կարծում եմ ինչ-որ մի տեղ նաեւ Պիոլի ոչ վճռական խաղի շնորհիվ չկարողացան հավաքել այն միավորները, որ կարող էին հավաքել ու իրենց կյանքը ավելի կհեշտացնեին։ Ներկայումս նրանք վերջին հորիզոնականում են, ունեն իհարկե տարբերակ, բայց արդյոք դա իրատեսական է։ Բայց արդյոք դա լիարժեք լուծում է լինելու, որպեսզի Պիոլին շարունակի իր աշխատանքը։ Չգիտեմ, ես կարծում եմ ժամանակը եկել է իտալացի մարզչին հրաժեշտ տալու համար, եւ կարելի է վստահել ավելի երիտասարդ մարզիչների, որոնք Իտալիայում բազում են։ Տարբերակներ կան, համոզված եմ, եւ եթե նրանք վստահեն այդպիսի խոստումնալից մարզիչներից մեկին, միգուցե ավելի լավ լինի։ Կարող եք անդրադառնալ բոլոր 4 մարզիչներին ու գրել, եթե այս մարզիչը, օրինակ Տեն Հագը հեռանա, ում կուզենաք տեսնել նրա պաշտոնում։ Իսկ ես ձեզ ասում եմ այսօր հաջողություն, շնորհակալություն ձեր դիտման համար, անպայման չմոռանաք լայքել տեսանյութը, բաժանորդագրվել YouTube-յան ալիքին, միացնել զանգակի կոճակը, հետևել մեր Facebook-ին, Instagram-ին, TikTok-ին եւ Telegram-ին ու ամենաթարմ նորությունները իմանաք interfootball.am կայքից։ Լավ եղեք, կհանդիպենք արդեն շատ շուտով։